Հավանաբար հիշում են Տիգրան Դավթյանին, երբ Շիրակի կազմում էր խաղում եւ որպես հենակետային կիսապաշտպաներ հիմա Փյունիկ ունի հնարավորություն, հարված եւ գոլ! Հաշիվը բացված է, գոլի հեղինակ է դառնում Կարաբալյոն։ Լավ հակագրող կարողացան փախցնել հյուրերը եւ Խոսե Էնրիկե Կարաբալյոն մի փոքր դժվարությամբ, բայց կարողացավ ավարտին հասցնել այս հակագրողը։ Սպասոե Ստեֆանովիչը կարծես մի պահ կանգնեցրել էր գնդակը, բայց այն ի վերջո հայտնվեց դարպասում։ Բավականին արագ Փյունիկը առաջ է անցնում հաշվի մեջ, այստեղ Արտյոմ Միքայելյանին հաղթեց օթային պայքարում, թեև հասակները հաշվի առնելով գուցե եւ պետք է հակառակը լիներ, ուղղակի իր ճարպկությունը գործի դրնելով Խոսե Էնրիկե Կարաբալյոն, ահա այսպես բաց է, եթե հիշենք այն շրջանը, երբ Մակրկին գրում է Փյունիկը եւ նորից գնդակը ձմռանը տեղափոխվեց Շիրակ, իսկ սա վտանգավոր է, փոխանցում ձախիեզր, այստեղ շարունակում է խաղալ Շիրակը, Ռուդիկ մորցում ճնշում գործադրել Օլեգ Կոժուշկո, դանդաղ մտնում է Տուգանային հրապարակ ու առայժը միայնակ է խաղում, վերջապես Հովանես Հարությունյանն է հասնում եւ դարպասաձողին է հարվածում, շատ տեսնում ենք որ Փյունիկը հակված է, այսպես հակագրող միայն Ալաշկերտն է հաղթանակ տարել, մի խոսքով այնպիսի իրավիճակ է, որ անընդհատ միավորների կորուստը Ալի Կարաքելյանին էր, տեսեք այստեղ լավ դաթար պահեց եւ այս դրվագում Շիթիկունք եւ Փյունիկի ֆուտբոլիստները օգտագործելով իրենց արագությունը պետք լեսներ են այս պահին Փյունիկի կազմում Հովանիսյան, Գրիգորյան, Հարությունյան եւ Առաքելյան, փոխանցում Գրիգորյանին, Կոժուշկոյի հետ է խաղում, ոտքերի արանքով է անցնում Կոժուշկոն եւ ինքն էլ եզրափակում է 2-0 ամեն ինչ արեց Կոժուշկոն, միայնակ գերազանց է Շիրակի բոլոր ֆուտբոլիստերին, ովքեր իրեն դիմավորեցին, տեսեք այստեղ ստացավ գնդակը Միքայելյանին, շրջանցեց, հետո փորձեց փոխանցում կատարել, փոխանցումը չանցավ եւ ինքն էլ հետո որոշեց եզրափակել, շատ հեշտ ստացվեց ամեն ինչ Կոժուշկոյի մոտ, իհարկե սա թերացում է Շիրակի պաշտպանների կողարվածություն եւ կրկին փոխանցում դեպի Կարաբալյոն, 1-1-ի դեմ են, Իշխանյանի հետ է պայքարում, պայքարից դուրս է թողնում Գրիգորյանն է ընդունում գնդակը ձախեզրում, վատ փոխանցում չէր եւ կրկին Սպասոե Ստեֆանովիչն է փրկում, բայց ոչ այս անգամ Հովանես Հարությունյանը Փյունիկի երրորդ գնդակն է խփում այս խաղում եւ առաջին խաղակեսը կարծես թե ավարտվելու է խոշոր հաշվով 3-0, տեսեք Սերոբ Գրիգորյանը ազատ ընդունեց գնդակը, մեկ անգամ փրկեց Կոժուշկոն Ստեֆանովիչը, երկրորդ անգամ փրկեց, բայց երրորդ անգամ արդեն ի վիճակի չէր եւ ահա այսպես Հովանես Հարությունյանը երրորդ գնդակն է ուղարկում։ Հակեսում Փյունիկը ուներ զգալի առավելություն, հիմա կրկին Փյունիկն է գրողում, Կոժուշկոն հասնում է գնդակին, անցնում է պաշտպանին եւ շատ տարբերակներ նա չունի, վերջո փոխանցում է Տուգանային հրապարակ եւ ինքնագոլ Իգոր Գոնչարն է գրավում սեփական դարպասը, ուղությունից Շիրակը հիմա առաջ է նետվում, Սիլուե, փոխանցումը Տուգանային հրապարակ, Մերյան, Շենը մեծ հաշվով, Շիրակը դեռ ունի հնարավորություն ուշքի գալու եւ պայքարելու, եւս մեկ նվեր Լովա Մերյան, փոխանցում դեպի Ասլանյանը, մի փոքր ուշացած էր այս փոքր, տեսնենք ում կփոխարինի Չիլոյանը, Կոժուշկոյին է փոխարինում, ինչևէ սա երևի թե վերջին մարշական փոփոխությունն է այս մրցաշրջանում, իսկ Շիրակը այս պահին գրոհում է, Սիլուե հարվածում է, Սիլուեն հարվածը շեղ էր, որովհետև գրեթե միշտ կենտրոնական հատվածներում է գնդակը եւ անընդհատ դաթարներով ընթացվում է, իսկ հիմա Փյունիկն է վտանգավոր գրոհում,
Եվ գնդակը նորից հայտնվում է դարպասում։ Վրեժ Չիլոյանն է դառնում գոլի հեղինակ։ Փաստորեն նորամուտը նաև գոլով կարողացավ նշել 19-ամյա ֆուտբոլիստը։ Տեսնենք կրկնապատկերը, ինձ մի պահ թվաց, թե չի հայտնվել գնդակը դարպասում։ Կարաբալյոն ամեն ինչ արեց, ահա այստեղ փոխանցում և շատ արագ կողմնորոշվելով երկու պաշտպանների արանքից Չիլոյանը կարողացավ գրավել դարպասը։ Հիանալի նորամուտ, շնորհավորում ենք դակը։ Գտնում է Դավոյանին, փոխանցում, Տուգանային հրապարակ հարվածեց այստեղ, Ստանոևիչը փրկեց պեն։ Ոչ, այստեղ 87-րդ րոպեն է, թերևս կարող ենք սկսել ամփոփել այս խաղի և ընդհանրապես տուրի արդյունքները, բայց մինչ այդ Արտյոմ Ավանեսյանն է ներխուժում Տուգանային հրապարակ, ինքն էլ հարվածում է և 5-1, սա գուցե և վերջակետ է, Ավանեսյանը ստացավ իր միակ առայժմ հնարավորությունը և հիանալի օգտվեց այդ հնարավորությունից, ինքը խլեց գնդակը, ահա այստեղ Վարդան Արզոյանի հետ պայքարում, մտավ Տուգանային հրապարակ ու Սպասո Էստեֆանովիչի ոտքերի արանքով գնդակը ուղարկեց Շիրակի դարպասը 5-1։ Հիմա էլ կա հնարավորություն, Նազարյան խաղաց Սավոլեյ Ջունիորի հետ, բայց այստեղ էլ փրկեց էլ։ Մնում է գնդակը Փյունիկի մոտ, հարված Սպասո Էստեֆանովիչը փրկեց։ Ենք նաև այսօրվա խաղում գոլի հեղինակ դարձած ֆուտբոլիստներին, խաղի հաշիվը բացեց 8-րդ րոպեին Խոսե Էնրիկե Կարաբալյան։